Այս պահին տաղավարում հյուրընկալել ենք ելքդաշինքի ցուցակը գլխավորող Էդմոն Մարուկյանին, շնորհակալ եմ պարոն Մարուկյան մեր հրավերը ընդունելու համար, հիմա արդեն շնորհավորենք սա հաղթանակ էր ելքի համար։ Դեք հաղթանակ ելքի համար։ Կամ հաջողություն։ Ելքի համար հաղթանակ կլիներ, եթե ելքդաշինքը քաղաքական մեծամասնություն ձևավորեր, բայց կարծում եմ սա հաջողություն կարելի ասել գրանցել այն 120 և 1000 և ավել քաղաքացիների համար, ովքեր իրենց ազատ կամքով, ազատ կամ արտահայտությամբ, առանց վախենալու, առանց մի գրամ կասկածելու, գնացել են ընտրական տեղամասեր, վերցրել թիվ 1 քվեատերտիկ և քվեարկել ելքդաշինքի օգտին։ Պարոն Մարուկյան, ընդունում եք այս ընտրությունների արդյունքները։ Գիտեք, մենք ընտրությունների արդյունքները ընդունելու հետ կապված նախնական կարող ենք ձևակերպումներ կամ որակումներ կան։ Նախնական։ Այո, նախնական կարող եմ ասել, որ մենք մեր ունեցած տվյալներով, մեր ունեցած տեղամասերի արձանագրություններով, մեր վստահված անձերի ցանցով ստեղծած, մենք յուրաքանչյուր ձայն, որ տրվել է ելքդաշինքին, պահել ենք։ Այդ ձայնը հասել է տեղ։ Այսինքն, այս առումով մենք ընտրությունները չընդունելու բան չունենք։ Մենք այդ 120 և ավել 1000 մարդկանց ներկայացուցիչն ենք 6-րդ գումարման ազգային ժողովում, այն մարդկանց, ովքեր հավատում են, որ Հայաստանում կարելի է, հնարավոր է և պետք է փոփոխություններ անել, և մենք պետք է այդ մարդկանց շահերը ներկայացնենք, այդ մարդկանց թիվը բազմապատկենք և այնպիսի քաղաքական պրոցես ստանենք, որ հաջորդ ընտրություններում մենք այդ մարդկանց թիվը տասնապատկած լինենք և կարողանանք քաղաքական մեծամասնություն ձևավորել Հայաստանի Հանրապետությունը։ Սա է իրավիճակը, ինչ վերաբերում է մնացած մասին ընտրողների, ապա մենք կարող ենք հետևյալ ձևակերպումը տալ, որ ընտրողները իրենց կամքը ձևավորել են տեղամասում, այսինքն քվեարկել են նրանք տվյալ ուժերի օգտին, թե այդ ձևավորման վրա ինչն է ազդել, ոնց են ձևավորել, դրա մասին բազմաթիվ հազանգեր են եղել, օրինակ, ընտրակաշարքները, ադմինիստրատիվ ռեսուրս ազդեցությունը, այդ ամեն ինչ է եղել, բայց քաղաքացին մտել է տեղամաս, քաղաքացին կարող էր չանել այն ինչ որ արել է, բայց քաղաքացին դա է արել, դա քաղաքացու ընտրությունն է, քաղաքացիները Հայաստանի Հանրապետությունում քանի տոկոս հայակ են ձայն հավաքել, ըստ ձեր ունեցած այս պահի նախնական տվյալներով 49.10%։ 49%-ը Հայաստանի Հանրապետության գտնում է, որ ՀՀԿ-ն շատ լավ է կառավարում երկիրը։ Դուք այս արդյունքները ընդունում եք։ Ընտիրա, ասենք, սա խելավ։ Հա, բայց ինչը չընդունենք։ Մարդիկ գնացել են։ Չեն եղել, պարոն Մարուկյան։ Ես ձեզ կրկնում եմ, տեղամասերում ձայները ձևավորվել են մարդկանց քվեարկության արդյունքում։ Կեղծիքներ տեղամասերում։ Մենք լցոնումներ չենք արձանագրել, կրկնակ քվեարկություններ չենք արձանագրել, մենք արձանագրել ենք միայն ընտրակաշարքի դեպքերը, որով որ համատարած ասվել է, ահազանգել ենք, արձանագրել ենք որոշակի տեխնիկական խախտումներ, օրինակ որ թիմ 1 քվեաթերթիկը դրվում էր տակը, բան, որ մարդիկ շփոթ են, բան, բայց յուրաքանչյուր քվե, որ տվել է ելքդաշինքին, հասել է ելքդաշինքի, դեռևս մյուս ուժերից մենք տեղեկություններ չունենք, հիմա կարող է ինչ-որ ուժ ի հայտ գա և այնպիսի խախտումների մասին փաստեր ներկայացնի, մենք այդ խախտումների հետ հաշվի նստենք, ես ձեզ ասում եմ, ելքդաշինքի վստահված անձանց կողմից բերված տեղեկությունները եւ մեր դիտարկումները, օրինակ ես հյուսիսում եմ, քանի թվային առումով քանի խախտում է արձանագրել ելքդաշինքը, թվային, ահա մենք այդպեսի տենց թվային ստատիստիկա չենք դուրս բերել, երեք օրվա օրվա քաղաքացի դիտորդն առաջացել, օրվա ընթացքում մենք 2131 խախտման մասին հայտարարություն, օրվա ընթացքում մենք էլ տասնյակ կամ կարող հարյուրավոր նմանատիպ խախտումներ ենք հայտարարել, հրապարակել մեր մամուլի հաղորդագրություններով, բայց կրկնում եմ, այդ խախտումները, որոնք որ եղել են, դրանք մարդկանց ձայնի ձևավորման հետ կապված մի մասն են, այսինքն տեղամասից դուրս են դրանք գտնվում, քաղաքացին ինքը գնացել է ՀՀԿ-ին իր ձեռքով։ Պարոն Մարուկյան, ես ճիշտ եմ հասկանում, տեղամասերում ամեն ինչ նորմալ է եղել։ Այո, մոտավորապես կարենք այդ ձևով ձևակերպել, ամեն ինչ նորմալ, գիտեք ո՞նա, հիմա տեսանկարանող սարքերը գիտեք ինչ եղավ, տեսանկարանող և ուղիղ հեռարձակման հետ կապված խնդիրներով, բայց մենք այդ տեղամասերում վստահված անձեր ենք ունեցել, մենք այդ տեղամասերի արձանագրությունները վերցրել ենք, մենք ձայների վերահաշվարկին մասնակցել ենք, մենք յուրաքանչյուր քվե, որ տրվել է ելքդաշինքին, արձանագրել ենք և այդ քվեն հասել է տեղ։ Հիմա ինչ եք կարծում, մենք ինչ պետք է ասենք, ինչ ա եղել, մարդիկ գնացել են, պարոն Մարուկյան, ելքդաշինքի դեպքում կրկնակ քվեարկության դեպքեր փաստորեն չէին արձանագրվել, մենք չունենք նման դեպք, մենք արձանագրել ենք դեպքեր, որ տարածքներից մարդիկ վերագրանցվել են այդ տարածքներում, քվեարկել են, բայց դա կրկնակ քվեարկության փաստ չի,
Da, ուղղակի քվյարկողի տեղափոխում է գրանցման հասցեով, որը, եթե հիշում եք, այն 7000 քաղաքացին, որ մենք հրապարակել էինք եւ դրանից հետո նաեւ մարզերով հրապարակեցինք, թե քանի մարդ որտեղից որտեղ է տեղափոխվել։ Տեսեք, օրինակ դատախազությունում 77 դեպք է հաղորդում է ստացվել քվյարկության գաղտնիության խախտման տարբեր միջոցներով, իհարկե կրկնակհվյարկության դեպքեր կան 6 քնչական կոմիտեին, մեկով արդեն կասկածյալ կա ձերբակալված, սրանք ստվեր չեն գցում, 3 բազմաթիվ տեսանյութեր էինք դիտում, երբ այլանց կար քվյախցիկի մոտ, հետևում էին կուտակումների մասին, նույն տեսախցիկների չաշխատելը, սրանք խնդիրներ չեն տեղամասերում ամեն ինչ։ Խնդիրներ են դրանք, բայց արդյոք ազդել են։ Բայց ասում եք տեղամասերում ամեն ինչ նորմալ է դրա համար։ Խնդիրներ են, բայց դա ազդել է մարդկանց քվյարկության վրա։ Ասենք պատկերացնենք այդ 49%-ի 3%-ը գնացել կրկնակ քվյարկելու։ Հետո ինչ։ Բայց 46%-ը ո՞նց է քվյարկել։ Կամ ասենք բանը, Ծառուկյան դաշինքը որքան ձայնա տարել։ Այսինքն եկեք նայենք ընդհանուրի մեջ այդ հաղորդումների մի մասն էլ մեր հաղորդումներն են։ Մեր հաղորդումների հիման վրա Վանաձորում մարդիկ են բերման ենթարկվել։ Ընտրակաշարք բաժանողներ եւ այլն եւ այլն, որոնք հետո ազատ են արձակվել, որտեվ չեն կարողացել փաստ արձանագրել եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ ձեր նշած հաղորդումների մի մասն էլ մեր հաղորդումներն են։ Մենք դրա մեջ մաս ունենք մեր դիտարկումներով, բայց մենք նայում ենք ընդհանուր։ Ընդհանուր ինչ է տեղի ունեցել։ Քաղաքացիները գնացել են, հիմա փողով են ընտրել, թե ոնց են ընտրել, ճնշել են, ոնց են ընտրել, գնացել ընտրել են։ Հիմա անգամ եթե փողով են ընտրել, հա, իրենք վերցրել են, չէ՞, փողը։ Ցուցակագրվել են, իրենք իրենց կամքով են, չէ՞, ցուցակագրվել։ Անձնագրի տվյալներ են տվել, իրենք իրենց կամքով են, չէ՞, տվել անձնագրի տվյալներ։ Հիմա ինչ անենք մենք։ Այդ մարդկանց հետ ինչ անենք։ Մարդկանց հետ պետք է քաղաքական աշխատանք տանեն։ Շատ լավ, եկեք ֆիքսենք, հա, ինչ որ եղել է տեղամասերում, դուք համարում եք, որ դա չի ազդել ընդհանուր արդյունքի վրա եւ ընդհանուրությունները, հա, նախնական մեր ունեցած տեղեկություններով, մենք հիմք չունենք, այնքան բազա չունենք հավաքած եւ չկա այդ բազան, ասենք ասեմ, այս պահին, որը կարող ենք մենք դիմել քաղաքական ազդանշան։ Ես ուզում եմ հասկանամ, հիմա ընդունում եք այս արդյունքները, ընդունում եք։ Մենք այդ 120, քանի հազար է վերջնական ԿՀ-ի թիվը, որ հիմա հրապարակ եմ 122000, 122000 էս թիվը աճելու է։ Պարոն Մարուկյան, փաստորեն խորհրդարանական մի քանի ուժեր, ովքեր ներկայացված էին այս խորհրդարանում, փաստորեն նոր խորհրդարանում չեն լինի, սա ինչ ազդեցություն կունենա ընդհանրապես նոր խորհրդարանի վրա։ Որ ուժերը նկատի ունենք։ Նկատի ունեմ հայ ազգային կոնգրես, հայկական վերածնունդ, ժառանգությունը, որը ներկայանում է Ռոհանյան Ռաֆիոսկանյան։ Ես կարծում եմ շատ դրական ազդեցություն կունենա, որովհետև քաղաքական սերնդափոխություն տեղի ունեցավ եւ նոր սերնդի ներկայացուցիչներ եկան ազգային ժողով, իդեմս Ելքդաշինքի եւ նաեւ յուրաքանչյուր քաղաքական ուժ իր ստացած քվեներով ինքը իր գործունեությունով գնահատվում է։ Այսինքն, եթե քաղաքացիները գտնում են, որ այդ ուժը 5 տարի վատ աշխատել, կամ այդ ուժը հիասթափեցրել է իրանց, կամ իրենց տված մեկ ձայնը, մեկ մանդատը մսխվել է, կամ արդյունավետ չի գործել, այդ ուժին իրենք այդ ձևով վերաբերվում են։ Հիմա ասենք, ես չեմ կարող ասել, մարդիկ կան, որ շատ կուզենայի, որ լինեին, հա, բայց հիմա այդպես է, քաղաքացիներն են որոշում վերջ-վերջո։ Քաղաքացիները որոշել են, որ խորհրդանի տեսքը պետք է լինի այսպիսին։ Եվ մենք պետք է հաշվի նստենք այդ որոշման հետ, թե հիմա ինչպես են որոշել, կրկնում եմ, այդ ինչպեսի մեջ բազմաթիվ նյուանսներ կան, վտանգներ կան, խնդիրներ կան, որի հետ կապված մենք պետք է շատ լուրջ աշխատանք տանենք, քննարկենք, թե ինչ է տեղի ունեցել, ինչու էսպես ստացվեց, ոնց կարող է երկրում լինի այդքան բարձր աղքատություն, արտագաղթ, դժգոհություն, հանրապետական կուսակցության բրենդը ատ են մարդիկ, հա, ու գնան ասենք 49% զայն տան։ Այդ ամեն ինչը քննարկելու հարց է, բայց մենք շատ ենք ասել քարոզարշավի ժամանակ, որ այս իշխանությունը մի միլիոն մարդ երկրում աղքատ է պահում, որ ընտրությունից ընտրություն վերարտադրվի։ Եվ դա էլ տեղի է ունեցել իրականում։ Դա էլ տեղի է ունեցել։ Գաղտնիքը ո՞րն է, որ հանրապետական նորից առաջին հորիզոնական, այս անգամ ավելի շատ ձայն է։ Գաղտնիք չկա, երեքվա հաղորդագրությունները նաև զանգվածային փողի բաժանումը, զանգվածային։ Բայց կկնում են փողը, փողերսնելն էլ է ընտրություն, իմ կարծիքով։ Փաստեր կան։ Փաստերը պետքա ոստիկանությունը ուսումնասիրի։ Իսկ եթե թույլատրված է փող բաժանելը, եթե թույլատրված է փող բաժանելը պաշտոնապես, ի՞նչ փաստ եք դուք ուզում։ Այսինքն ներքին կարգով թույլատրված է փող բաժանում, ինքը կարող է բռնել իրան, ինքն իրեն ոնց բռնի։ Վանաձորում բերման են ենթարկվել
տարբեր շտաբերից հանրապետականների փոխбаժանելու հետ կապված հաղորդագրություններով։ Թե հիմա ինչ է եղել շարունակությունը, չգիտեմ ես։ Նայեք դեր գլխավորդատախազության հայտարարությունները, տեսեք ինչ որ ընթացք։ Գումար բաժանողների մասին տեղեկատվություն ունենք։ Ուրեմն ընտիր է, այսինքն երկու կողմը երջանիկ են, Հովհաննես ջան։ Եթե երկու կողմը երջանիկ են, մենք ինչ անենք։ Այսինքն փոխտվողն էլ է երջանիկ, փոխվերցնողն էլ է երջանիկ։ Եթե երկու կողմում կա կոնսենսուս, հանրային կոնսենսուս կա փոխտվողների եւ վերցնողների միջեւ, ինչ է պետք անել։ Պետք է շատ աշխատել, այդ մարդկանց հետ պետք է գիշեր-ցերեկ աշխատել, որ իրենք հասկանան, որ իրենք այդ փողը ընտրելով իրենց երեխաների ապագան են վաճառում։ Բայց մյուս կողմից, հա, այդ հիասթափեցնող մասն է դա։ Բայց մյուս կողմից եկեք նայենք այս 130,000 մարդկանց, ովքեր ամեն ինչ մի կողմ են դրել, ամեն բան մի կողմ են դրել, գնացել են վերցել թիմ 1 քվյաթերթիկ, ելք դաշինքի քվյաթերթիկը, եւ քվյարկել են հանուն փոփոխությունների։ Մենք պետք է հենվենք սրա վրա, սա Հայաստանի ինքնիշխանության, ինքնիշխանությունը պաշտպանող, Հայաստանը արդիականացված պետություն տեսնող, Հայաստանը եվրոպական մոդելի պետություն տեսնող, Հայաստանը զարգացնող, Հայաստանը ոչ թե արտագաղթող հայերի, այլ վերադարձող հայերի պետություն տեսնող 130,000-ն է։ Այս 130,000-ի վրա մենք կառուցելու ենք Հայաստանի հետագան ու ապագան ու զարգացում։ Սա է մեր հենվելու ուժը, սա է մեր հենասյունը, եւ մենք հպարտ ենք այդ յուրաքանչյուր մի քաղաքացով, որ այդ մարդիկ կան Հայաստանում։ Պարոն Մարուկյան, փաստորեն ելք դաշինքը երրորդ հորիզոնականում է, հիմա որ ուժերի կամ ուժի հետ եք պատրաստ համագործակցել, խորհրդանում, թե չեք համագործակցելու ոչ մեկի հետ։ Գիտեք, համագործակցել որպես պատգամավորը պատգամավորի հետ աշխատանքային պրոցես է, աշխատելու ենք, կգա ժամանակը։ Նկատեմ խմբակցությունները։ Դե գիտեք, սահմանադրություն ունենք, սահմանադրությունն ասում է, որ 7-օրյա ժամկետում պետք է կառավարող մեծամասնությունը ձևավորվի եւ նշանակվի վարչապետ։ Եկեք սպասենք, տեսնենք ինչպես են ձևավորում այդ կառավարող մեծամասնությունը, կխոսենք։ Ձեր կանխատեսումը որն է։ Երկու տարբերակ կա, առաջին տարբերակը ՀՀԿ դաշնակցություն, կոալիցիա, երկրորդ տարբերակը այդ ազգային համաձայնության կառավարություն, որի մեջ հնարավոր է, որ նաեւ Ծառուկյան դաշինքը լինի։ Սպասենք, տեսնենք, ես փոխարեն չեմ կարող պատասխանել։ Երկ դաշինքը ոչ մի դեպքում չի լինելու։ Երկ դաշինքը ոչ մի դեպքում չի լինելու այդ ազգային համազանության կառավարությունում կամ կոալիցիայում։ Մենք հայտարարել ենք, մեր հայտարարությունը ուժի մեջ է, երկ դաշինքը լինելու է փողզսպող, հակակշռող, ընդդիմադիր ֆրակցիան խորհրդանում, որը պաշտպանելու է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ քաղաքացու շահերը։ Շատ լավ, պարոն Մարուկյան, առաջին նախագահի գլխավորած հայ ազգային կոնգրես կուսակցությունը չանցավ խորհրդարան, սա բավականին տարօրինակ էր շատերի համար, հա, արձագանքների ամեն դեպքում այդպեսին։ Ձեր կարծիքով տարօրինակ չէ, շատ կանխատեսել էր, բոլորը գիտեն ու չի անցնելու, այո, բոլորը տեսնում էին ըստ հարցումների, ըստ ուսումնասիրությունների երևում էր, որ հայ ազգային կոնգրեսը այլևս չի լինելու։ Մյուս խորհրդարանում, ավելին ասեմ, նրանց վերցրած դիսկուրսը, այդ խաղաղություն, հողերը տանք, բան խաղ ապրենք, բան շատ կարևոր էր, որ իրենք չանցան, որովհետև մի շատ կարևոր ուղերձ գնաց դեպի Ադրբեջան, որ Հայաստանում այս դիսկուրսը բացող ուժը պատժվեց։ Այսինքն այն բանաձևը, որ եկեք հողը տանք, որ խաղ ապրենք, հետո էլի ուզենան հարցակվել, էլի հողը տանք, էլի հողը տանք, էլի մի բան տանք, որ խաղ ապրենք, այդ բանաձևը Հայաստանում չպետք է աշխատի ու չաշխատեց։ Ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չպաշտպանեցին այս բանաձևը, որովհետև դա սխալ բանաձևը, դա մեծ պատերազմի տանող բանաձևը, արյունայեղության տանող բանաձևը եւ որևէ բան դրա դիմաց չտվող բանաձևը։ Սա շատ կարևոր ուղերձ էր միջազգային հանրության գնացող եւ Ադրբեջանին գնացող, որ տեսեք, Հայաստանի հանրության գնահատականը ձեր առաջարկած, իչոր Լավրովյան պլաններ առաջարկած նախագծին, եւ ես շնորհակալ եմ հայ ազգային կոնգրեսից, որ իրենք այդ դիսկուրսով մասնակցեցին և այդ դիսկուրսի արդյունքում մենք այդ ուղերձը հղեցինք։ Շատ լավ, պարոն Մարուկյան, եւ մյուս ուժերին անդրադառնանք շատ կարճ, Ծառուկյան դաշինքը փաստորեն այս պայդրությամբ նախնական արդյունքներով 27.32% կանխատեսում ենք նման արդյունք։ Ինչ ասեմ։ Կանխատեսում ենք սա։ Գիտեք, կանխատեսում ենք, չենք կանխատեսում, բայց նույն փողбаժանելու զանգվածային փողбаժանելու հաղորդագրությունները կա նաև Ծառուկյան դաշինքի հետ կապված։ Այսինքն իրենք էլ են։ Այսինքն եթե իրենք չեն տարբերվում ՀՀԿ-ից իրենց մեթոդաբանությամբ, իրենց հետ կհամագործակցեք խորհրդան։ Ես արդեն ասացի, որ որպես ընդդիմություն, եթե իրենք ընդդիմություն լինեն, կքննարկենք, բայց այս պահին ես կրկնում եմ, իրենք պետք է ապացուցեն, որ իրենք այդ ձայները փողով չեն հավաքել։
որ դա փողով հավաքած զայներ չի։ Եվ իրենք տարբերվում են ՀՀԿ-ից։ Պարոն Մարուկյան, եւ ըստ էության փաստացի, եթե չանցած կուսակցությունների ուժերի հատոկոսները, եթե բաժանվեն, փաստորեն հանրապետականը 50%-ից ավելին է ստանում։ Ինչ է կարծում հնարավոր է հանրապետական միայնակ գնա։ Միայնակ հնարավոր չէ, դաշնակցության հետ միգուցե այո։ Միայնակ հնարավոր չէ։ Շատ լավ, եւ վերադառնալով արդեն ելքտաշինքին մի քանի հարցա, հիմա փաստորեն այս արդյունքներով արդեն կա արդյոք կանխատեսում կա արդեն տվյալ, թե քանի պատգամավոր կունենա ելքտաշինքը գալի խորհրդարան։ Շատ նախնական մոտավոր, կարող եմ ասել, որ 8-ից 9 պատգամավոր կունենա։ Սա դեռ այդ փոշիացված ձայները չբաշխված եմ ասում։ Տվյալները կգան, կարծում եմ այսօր երեկոյան կամ վաղը ամենաուշում եք կունենա։ Շատ լավ, եւ փաստորեն դուք, Նիկոլ Փաշինյանը, Արամ Սարգսյանը, Սասուն Միքայելյանը, այլ ովքեր են դուք։ Մանե Թանդիլյանը, Գևորգ Գորգիսյանը, Արադ Միրզոյանը եւ հնարավոր է Արտակ Զեյնալյանը կներեք։ Եվ նաեւ Լենան Ազարյանը հնարավոր է դեռ։ Իրենք բացառվում, որ Հայկ Կոնջորյանն է։ Դա կախված է հիմա այս բանաձևի։ Այսքան այս անունները, որ տվեցիք, իրենք են դառնում պատկանող։ Այո, այս պահին -1 կամ +1 տարբերությամբ է։ Շատ լավ, որն է լինելու ելքդաշինքի նպատակը, ծրագիրը առաջիկա։ Այն ինչ որ ասել եք, որևէ բան չի փոխվել։ Ելքդաշինքը ունի ծրագիր, ունի քաղաքական համագործակցության հուշագիր, եւ ըստ այդ հուշագրի մենք այսօրվանից սկսած նախապատրաստվում ենք Երևան քաղաքի տեղական ինքնակառավարման մարմինների ինտուիցիաներին։ Գիտեք, ժամկետները շատ կարճ են, եւ եթե չեմ սխալվում, 7-րդ ընթացքում մենք պետք է ցուցակահանձնենք արդեն։ Այսօրվանից սկսած։ Այո, հիմա մենք դառնում ենք զբաղված, որ Երևան քաղաքի ինտուիցիաներում մենք մասնակցենք, եւ քաղաքական մեր կապիտալը ավելի բարձր մասշտաբներով արձանագրենք Երևանում։ Շատ լավ, Պարոն Մարկյան, ով է լինելու Երևանի ավական ընտրություններում ելքդաշինքի քաղաքապետի թեկնածուն կամ առաջին։ Դա դեռևս որոշված չի, բայց 2-3 օրվա ընթացքում, մինչև շաբաթվա վերջ կարծում եմ մենք որոշենք։ Մինչև շաբաթվա վերջ փաստորեն արդեն որոշումը կլինի։ Միանշանակ։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցերի համար, Պարոն Մարուկյան, տաղավարում հյուրընկալել ենք ելքդաշինքի ցուցակը գլխավորող Էդմոն Մարուկյանին։